Ողջույն բարեկամներ, ձեզ հետ Քուիզ AM-ն է, այս դասը նվիրված է 7 տարի արտասանությանը. Letter U. U-ն սովորաբար արտասանում ենք U, U կամ A. Tune. Cup. Dispute. But. Իդեպ ասեմ, որ but արագ ասելիս լսվում է but. Glue. Butter. Tutor. Trust. Understand. Use. Calculator. Blue. Եվ այլն։ Լինում են բառեր, որտեղ յուն արտասանում են երկար ը, օրինակ. Fur. Burn. Turn. Շատ իմաստներ ունի turn բառը եւ շատ տարբեր ձևերով է օգտագործվում։ Այստեղ հայերենով նշված են ամենաշատ գործածվող իմաստները։ Cactus. Furniture. Այստեղ նույնիսկ երկու անգամ է մեկ բառում, որ յուն ը ենք արտասանում։ Turkey. Turkey. Տարբերությունը միայն մեծատառի եւ փոքրատառի մեջ է։ Մեծատառով գրվող Turkey բառը նշանակում է Թուրքիա, իսկ փոքրատառով հնդկահավ։ Turtle. Failure. Եվ այլն։ Եվ վերջում Letters բառը, որը խոսակցական անգլենում լսում ենք letters, բայց տրանսկրիպտներում տեսնում ենք lettuce. Եթե նկատեցիք, համարյա բոլոր օինակներում U R կապակցություններն են։ Նմանատիպ օինակներում կարդում ենք ը. R տարի ուսումնասիրման ժամանակ մենք սովորեցինք, որ ձայնավորից հետո չի արտասանվում, եւ փոխայինը տալիս է ձայնավորին այլ հնչողություն։ Յուն կարող է նաև արտասանվել you-ը կամ u-ը, you are կամ you are-ի տառակապակցությունների ժամանակ։ Հայերեն y, u եւ ը հնչյունների միացությամբ։ Եկեք տեսնենք օրինակներ։ Cure. During. Endure. Pure. Assure. Ensure. Tour. Tourist. Երևի արդեն կրահեցիք, որ այսպիսի վերջավորություններով բառերը շատ օգտագործվող են, եւ պետք է այս արտասանությունը լավ հիշենք։ You-ը. Եվս մեկ ներփություն, եւ յուն կարող է լինել O U R տարակապակցությամբ հետեւյալ բառերում. Our. Our. Որը կարտասանենք our. Ահա դուք տեսնում եք արտասանության գրելաձևը։ Արդեն ծանոթ եք առանձին նշաններին եւ հույսով եմ արդեն կարողանում եք արդալ բառերի արտասանությունները։ Բերենք օրինակներ, որտեղ O U R-ն արտասանում ենք այլ կերպ։ For. Journey. Encourage. Poor. Եվ այլն։ Անգլենը հարուստ եւ բազմազան լեզու է, եւ այսպիսի անակնկալներ շատ կհանդիպեք, բայց եւ ասեմ, որ նաեւ շատ եղեցիկ հնչող լեզու է։ Միայն պետք է ընտելանալ նրա հետ։
TURE-ի վերջավորության բառը շատ կհանդիպենք ձեր հետագա ուսումնասիրությունների ժամանակ։ Այդ իսկ պատճառով ուզում եմ բերել մի քանի օրինակներ, որպեսզի պարզ լինի այդ վերջավորության արտասանությունը։ Քիչ առաջ մեր օրինակներում տեսանք furniture բառը, որում առաջին UR-ն արտասանեցինք երկար E, իսկ երկրորդը հենց այն է, ինչի մասին ուզում եմ խոսել հիմա։ TURE-ին հիմնականում արտասանում ենք Ch, furniture, lecture, manufacture, structure, future, culture, nature, picture, եւ այլն։ Համարենք ավարտված յուտ տարին նվիրված դասը։ Մնացեք quiz-ը մի հետ։